Նա գալիս է սահուն, որպես ուրուր, թևերը տված ամռան հովին, նա պրկել է վաղուց մագիրն իր սուր, նա սահում է կրկին աչքը հողին։ Այդպես լույսն է բացվում և ծաղիկը, այդպես խոհն է ելնում էությունից, այդպես փուշն է հասնում ու տարիքը, առավոտն է հառնում մթությունից։ Եվ լսվում են օդում հառաչանք ու աղերս, և ցնծության խոսքեր գերբնական, և ընդերքից այդպես երկրի երես խոյանում է ոգին քերթողական։ Եվ որովհետև նմաններին, որ երկրի աղը դարձողներից են, ոչ միայն չեն մոռանում, այլև անընդհատ աչքի առաջ են պահում նրանց կենսագրությունը, որն իսկապես վասկի էր նման։ Սակայն ինչ է լինի, հանց Լևոն Անանյանը, նրանք ժամանակ ու խոսք են ունենում բոլորի համար։ Ես ակնհայտեց իմեր, մենք միասին եղել ենք յուրաքանչյուր հիվանդ գրողին նա այցելում էր։ Յուրաքանչյուր գրողի ճակատագրով զբաղվում էր։ Լևոն Անանյանը չզբաղվեց միայն մի հոգու ճակատագրով, իր ճակատագրով։ Նա մեզնից, ինչպես ասաց Դեմիրճյան Պետրոսը, թաքցնում էր, որ ինքը հիվանդ է, և մինչև մահվան օրը մենք չիմացանք, որ նա ծանր հիվանդությամբ է տարապում։ Լևոնը իր ժամանակով, աշխատանքային, իր ջանքով, ջիղով, ուրեմն շատ բաներ էր հասցնում անել։ Ամեն ինչ մարդ, եթե իր սրտին է առնում և եթե սրտով է աշխատում, անպայման ինքը իրեն ֆիզիկապես, եկեք խոստովանենք, հալու մաշ է անում։ Ինչպես փալատակեց, այնպես էլ նա հեռացավ կյանքից, բայց նրա շողքը, նրա մեծությունը և նրա շուքը, ինչպես ասում են, գրողների միությունում կա։ Մենք կորցրինք բանաստեղծի, կորցրինք հրապարակագրի, կորցրինք թարգմանչի, բայց ունեցանք անփոխարինելի միակ նախագահ, մեծատարով անձնավորություն, որ միշտ մնալու մեր բոլորի հոգում։ Լևոն Անանյանը նոյեմբերյան աշխարհի համար, ոչ միայն կողպի համար, հզոր այցեքարտ էր, հզոր անուն էր, հզոր պատվար էր, ես բառից բուն ֆիզիկական իմաստով եմ ասում, շատ շատերին թիկունք էր, որովհետև Լևոնի աչը նրանց թիկունքին էր, մեր գամն էր, մեր մեխն էր, մեր կենտրոնն էր, մեր արմատահզոր և սաղարթամեծ կաղնին էր։ Զարմանալի անզուգական Լևոն Անանյանը այրվեց ու մոխրացավ բոլորիս աչքի առաջ, մեզ կտակելով բարին ընկերասիրությունը, հայրենիքը սիրելու գրական գործը բարձրացնելու արվեստը։ Նա այն եզակիներից էր, որ զանգահարում ու շնորհավորում էր ծննդյանս օրերին։ Թող ինձ ներեն գրողները, եթե ասեմ, որ նրա մահով դատարկվեց ինչ-որ տեղ, լքվեց մեր գրական աշխարհը, և մենք որբացանք, կորցնելով մեր ամենօրյա պաշտպանին, մեր ազնվազարմ ընկերոջն ու բարեկամին։ Լևոն Անանյանը 12 տարի ղեկավարեց Հայաստանի գրողների միությունը և իր բազում ձիրքերով իրականացրեց բազում ծրագրեր, ամենից առաջ կամրջելով հայրենիքի և Սփյուռքի գրողներին։ Արհավաչյան սփյուռքահայ գրողների ներգրավումն է հայրենիքի գրական կազմակերպություն։ Հայ օտարագիր գրողների համաժողովներ Երևանում, երիտասարդ գրողների ամենամյա հավաքներ Ծաղկաձորում, գրողների միության հրատարակչության ստեղծում, գրախանութի բացում, խոնարհում մեծերին, հոբելյանական հանդիպումներ, հանդիսություններ, գրքերի քննարկումներ, բանավեճեր, ժամանակի անընդհատ հոսքի մեջ, նորերի և նորարարությունների առնչություններ, հանդիպումներ Սփյուռքի և գրական տապանով Հայաստան ժամանած եվրոպացի գրողների հետ, գրողը և ժամանակը, գրական հինգշաբթիներ, ուր է տանում գրականությունը, հասարակությունը, ընտանիքը և դպրոցը, խաչմերուկը, ահա հարցադրումների ոչ լրիվ ցանկը, որ շարունակ քննարկվել են Հայաստանի գրողների միությունում։ Ինչ մնում է, գրականություն կա թե չկա, դա ես համարում եմ հարց, որը կարող է նաև
արտարոց հնչի այսօր, որովհետև եթե կա գրողը, եթե կա գրականությունը, եթե տպագրում են գրքերը, կա նաև գրողի գերխնդիրը, հասարակության, բարոյականության բեռը, հասարակության մեջ բարոյականության հեղինակությունը պահելու գերխնդիրը, իհարկե այսօր ոգևոր սովի ախտանիշերը կան։ Ես ցավով տեսնում եմ, որ այսօր նույնպես մեր 7-8-9-րդ դասարանցիների համար վարդանանքը դա գրեթե անհաղթահարելի դիրք է։ Գևորգ Մարզպետունին այսօր լրջորեն խոսում են, թե ինչպես անենք համարոտած տարբերակները տպագրենք։ Ուրեմն մենք ուր ենք հասել։ Էլ չեմ խոսում, եթե դասական գրականությունը չի ընթերցվում, ուր մնաց, թե ընթերցվի այսօրվա ժամանակակից գրականությունը, երբ գիրքը տպագրում է 5-600 տպականակով, երբ գիրքը գրախանութ չի մտնում։ Ուրեմն մենք իրոք պիտի ամենից սկսենք դպրոցից, սկսենք ընտանիքից։ Ի վերջո դպրոցը և ընտանիքը պիտի դառնան այն կախարդական մագնիսը, որոնք ձեռքի տված փշուր-փշուր պիտի հավաքեն այն, ինչ մենք ունենք։ Լևոն Անանյանը իր կյանքը վերածեց ծառայական առաքելության Հայաստանեն միջև Արցախ և Սփյուռքի հեռավոր հայոջախներ, եղավ մնայուն ներկայություն ամենուրեք և արժանացավ բոլորին հարգանքին ու սիրուն, և այդ ճամփուն վրա իբրև մեկ ազգ և մեկ մշակույթ հանգանակի հավատավոր և հանձնառու մտավորական, նա իր գործուն մասնակցությունը բերավ Մեծի տանն Կիլիկիո կաթողիկոսության կազմակերպած գրական, մշակութային և կրթական զանազան նախաձեռնություններում, և 5 ապրիլ 2006-ին միջին արևելքի հայ գրողներու առաջին համագումարին առիթով զինք գնահատեցինք Մեծի տանն Կիլիկիո կաթողիկոսության Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանով։ Հավերժ կենդանի պիտի մնա իր գործը, Մեսրոպ ավանդ վաստակն ու ծառայական ուխտը, կհավատանք շարունակելու պիտի գան նորանուն նվիրյալ ավանդապահներ, հիշատակ նարդարոց օրնյալ երեցին, աղոթարար Արամ առաջին կաթողիկոս Մեծի տանն Կիլիկիո։ Պետք է հիշեմ առաջին օրը, երբ Լևոն Անանյանը ոտ դրեց կարուն ամսագիր, իր հետ բերելով մի հոդված, որ կոչում էր «Անտառը հավաքում է իր փեշերը»։ Հրապարակախոսը հենց նա է, ով թեկուզ մի հոդվածով կարողանում է այնպիսի խնդիր արձարծել, որը հայրենիքի համար չափազանց կարևոր և մնայուն խնդիր է։ Մարգո Ղուկասյանը գրեթե թերթեց 1987-ին լույս տեսած Արմատ և Սաղարթ ժողովածուն, որի էջերին անհանգիստ ու երանդուն Լևոն Անանյանն է, ով մինչ շարժումն արդեն կտրել անցել էր հանրապետությունը լայնքով ու խորքով, և հարցադրումների իր կծիկն էր պարզել հասարակությանն ու պատկան այրերին։ Ահա երկրիս հարավը, Դավիթ բեկի բերդից երևացող մեղրին, իր դեր կառուցվող ճանապարներով, այրվող հողով ու դպրոցներով։ Այստեղ հողը բրով են բերում և կանաչում է, ջուրը բրով են տալիս և ծաղկում է։ Մեղրին փակուղու մեջ է, շարունակում է ժուրնալիստ Լևոն Անանյանը խորհելով, որ Նախիջևանի մեղրուն և Իրանի լերկ ժայռերը նույն գետն է ողողում, նույն լուսինն է լուսավորում, կարծես քմծիծաղ տալով սահմանների պայմանականության վրա։ Դեռ մարդիկ իրավունք չունեին ասելու, որ հայկական մեղրի շրջանը արդեն ավելի շատ ադրբեջանցի բնակչություն ունի, քան թե հայ, և նա ուղղակի խիզախեց այդ պրոբլեմը այնքան կարևոր ձևով ներկայացնել ժողովրդին, որ մեր հայրենիքի մի շատ կարևոր գեղեցիկ հատվածը արդեն կորցնում է իր հայկականությունը, և պատկերացրեք, այդ հատվածը շատ կարևոր էր, նրան դրա համար պաշտպանեցին թեև, բայց կարևորը նրա խիզախությունն էր, որ այդ պրոբլեմը մեջտեղ բերեց։ Հետո Մարգո Ղուկասյանը հեղինակ Լևոն Անանյանի հետ մտնում է 80-ականների Դիլիջան, ուր նրան էլ շփոթահար է անում Հաղարծինը։ Հաղարծինը իր հյուսկեն խաչքարերով ու Գագիկ թագավորի հիշատակությամբ։
չեմ կարող չհիշել եւ Լևոն Անանյանի մուտքը Իջևան, շարունակում է Մարգո Ղուկասյանը, երբ հեղինակը խիզախորեն կողքի է շարում 1920 թվականի դասերը, որոնք դեռևս հայ ժողովրդի պատմության դասագրքերում չկային, եւ հրապարակախոս ժուրնալիստը Տավուշում Հանս Վրաբյոն որոնում է ողկուզավոր հակինթը գեղագետի վրցնով ու գրչով։ Նա վերջերս մի աշխատություն հրատարակեց, որ ես կոչում եմ Գարունի կանաչ գիրքը։ Դա չտեսնված կարևոր աշխատություն է, հատկապես այստեղ ներկա երիտասարդության համար, որ ժամանակին նրանք օգտվելով այդ մատենագիտությունից, Գարունի կանաչ գրքից, շատ իրենց հարցերի շատ պատասխաններ կգտնեն այնտեղ։ Լևոն Անանյանին, որպեսզի ձեզ ներկայացնեմ, մի նախադասություն եմ ասելու, նա բեռ վերցնող է, այդքան տարիներ Գարունում աշխատելու ընթացքում, նույնիսկ մենք հաճախ նրան ասել ենք, ախր ինչի՞ ես այդքան հանդուրժող, բայց ինքը, եթե ասենք հոտվածը բերում էին, գիտեր, որ մեջը մի բան կա, բայց 100% անոց հոտված չի, իր ձեռքը վրան էր դնում, քանի որ մեջը կար մի լավ հատիկ ու դարձնում էր տպագրելու։ Մուտու խավար տարիներին, ով որ մտներ խմբագրություն, կտեսներ կողքը դրած նավթաբառը, համայրակ կպած դրան, այդ սառնամանիկի մեջ նա նստած խմբագրում էր Գարունը, և Գարունի ոչ մի համար կուտ չգնաց, բոլոր համարները այդ ծանր տարիներին տպագրվեցին, հասան մեր ընթերցողին, և ես հենց դրա համար էլ հատկապես այսօր ուզում եմ շնորհավորել իմ սիրելի գործընկերոջը Լևոն Անանյանին։ Լևոն Անանյանի 65-ամյակին նվիրված հանդիսության ոչ հեռավոր այն օրը Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետում շատ ելույթներ եւ պարգևներ եղան։ Դրվատվեց հրապարակախոսի ներդրումը հայ-ռուսական առնչությունների մեջ։ 7 թվականին մայիսի 5-ին գշերը թալանել են, կողոպտել են պետական բանկը Երևանում։ 4 ամիս զբաղվել եմ այս հարցով, գրել եմ մի վավերագրական վիպակ, լուս է տեսել Մոսկվայում և Հայաստանում ռուսերեն, և կարդում էին Ռուսաստանում շատերը, նամակներ էր գալիս, զանգ էին տալիս, Հայաստանում զանգ էր գրեթե չկային։ Հանկարծ մի տարից հետո ամբողջ Երևանում մենակ տրամասն են խոսում, որովհետև այդ վիպակը տպագրվել է Գարունում և թարտմանել է այսօրվա 65-ամյա մեր Լևոն Անանյանը, հոյակապ կերպով թարտմանել է, և յուրաքանչյուրով, ով ինձ հանդիպում էր, ասում էր, ով է թարտմանել, իմ մասին չէին խոսում, թարտմանության մասին էին խոսում։ Անցավ 2 տարի, նույն բանը տեղի ունեցել մի ուրիշ էլի վավերագրական հոդվածի շուրջը, դա Ջոն Կիրակոսյանի վիպակը մայից հետո, այդպես էլ կոչվում էր Կյանք մայից հետո, էլի թարտմանեց Լևոն Անանյանը, էլի քաղաքում միայն խոսում էին Ջոն Կիրակոսյանի մասին և թարտմանիչ Լևոն Անանյանի, ես էլի չկայի, ողջունում եմ այս գեղեցիկ տոնը մեր, որովհետև Լևոն Անանյանը պետք է լինի միշտ այնտեղ, որտեղ լինում է առաջնորդը, տվյալ դեպքում գրողների միության կամ գրողների առաջնորդը։ Աստված քեզ պահապան, Լևոն ջան, և քո թորնիկների։
ազատագրեց բազմաթիվ տաբուներ եւ շարժումը գրական ղեկավարեց հայլուն կերպով, որտեւ ինքը գրականությունը նույնպես պայքար է, վիթխարի պայքար։ Կյանքն այնքան արագ է գնում, չգիտեմ որտեղ եմ հասել, չգիտեմ որքան եմ մնում, ուզում եմ դիմադրել, եւ սակայն իզուրը, հոսանքը տանում է նաեւ ինձ։ Կյանքն այնքան արագ է գնում, չգիտեմ որտեղ եմ հասել, չգիտեմ որքան եմ մնում։ Լևոնին եմ նվիրում այս բանաստեղծությունը։ Լևոնը չի նայում, որ կյանքը արագ է գնում, նա միշտ մի ծրագիր ունի արագ գնացող կյանքի ցայն կողմ։ Լևոնը տաղանդավոր է բոլոր առումներով, տաղանդավոր է գրչով, տաղանդավոր է որպես կազմակերպիչ, նա կարողացավ հնի եւ նորի պայքարում առաջնությունը ձայնը տալ նորին, եւ դա շատ մեծ դժգոհություն առաջացրեց շատերի մոտ, նոր ծերունդ բերեց, նոր խմբեր կան գրական, մի երկու-երեք խումբ կա, որտեղ մեծ աշխատանք է տարվում, եւ այդ բոլորը Լևոն Անանյանի հսկողության, սիրո, գուրգուրանքի շնորհիվ։ Լևոնը հրաշալի հրապարակախոս է, իր ազգի, իր ամենօրյա պայքարի մեջ նա նամակներ է հղում Թուրքին, գրում է տարբեր տեսակի հետաքրքիր հոդվածներ հրապարակախոսական, որոնք գրական բարձր արժեք ունեն։ Սիրեք, հարգելի ժուրնալիստիկայի ուսանողներ, ձեր դասախոսին, ձեր համասարանը, որը ձեզ տալիս է ուղի, ձեզ տանում է ոսկի հանքի ուղղությամբ, մտքի, խոսքի, եւ դրանց ներկայացներից մեկը դրանցից մեր շատ հրաշալի մեծարգո Լևոն Անանյանն է։ Նա ինքը միասնության եւ սիրո մերան է։ Իսկապես Լևոն Անանյանին կարելի է բնութագրել մեր լեզվի մեջ գտնող ամենալավ բառերով. անզուգական, անկրկնելի, տաղանդաշատ, եռանդուն, երբեք չհոգնող, բայց ինձ համար որպես գրող ստեղծագործող, որպես Արցախի գրական կազմակերպության աշխատող, ինձ համար Լևոն Անանյանը առաջին հերթին մեծ նվիրյալ է։ Ինչու նվիրյալ? Որովհետև նա այդ նվիրյալ բառն անգամ, հասկացությունն անգամ, իր ստեղծագործությամբ, իր գրական մշակութային գործնեությամբ իսկապես սրբագործել է։ Այն մարդն է, որի հետ եթե գործ ես ունենում, անպայման անմնացոր սիրով ես կապվում, որովհետև նա շատ ազնիվ է, շատ մաքուր է, շատ նվիրված է։ Լևոն Անանյանը որպես բանաստեղծ, Լևոն Անանյանը որպես հրապարակախոս, եւ ինչու եկեք չմոռանանք շեշտել, Լևոն Անանյանը մեր ժամանակակից այ այսօրվա գրականության, այս զարգացման գործընթացի մեջ ունեցավ անորանալի դերակատարություն, եւ դա նա սկսել էր դեռևս Գարունից։ Գարունն է այս ամենի հիմքում, Գարունից սկսեց, եւ ապա նա պսակեց այդ ամբողջ գործընթացը, նաեւ Ապոլոնի, այստեղ ճիշտ ընկերները նշեցին, Ապոլոնի հրատարակության, որով մենք հնարավորություն ունեցանք մեր ճաշակը կատարելագործել, հաղորդակցվել համաշխարհային գրականության հետ, մի բան, որը որ խորհրդային տարիներին մեզ արգելվում։ Սակայն Լևոն Անանյան խմբագրի, Ապոլոն հրատարակչության հիմնադրի թարգմանչի, հրապարակախոսի ներսում անձնական ու անանձնական խրովքներ կային, որ մարդու հոգին անհանգիստ են պահում հենց մանկությունից։ 13 տարեկան էի, երբ առաջին բանաստեղծությունս դուրս տեսա, ես ուզում եմ հիշել, դպրոցի բակում գյուղում ունեինք մի խենթավուն հոստատար, Սեդա էր անու, գոռում էր Լևոն Անանյանը բանաստեղծ է, վերել է պիոներ կանչի հոնորարը 1 ռուբլի 68 կոպեկ, որեմ բոլորս դուրս թափվեցինք դպրոցից, հետո այդ ամբողջ հոնորարը տվեցի Պիոներ կանչը, գնեցինք եւ բաժանեցինք։ Երկրորդ գրական թոթովանքս մեր պատմիչներին վերնագրով տպագրվեց Պիոներ ամսագրում։ Հետո ճակատագիրը ինձ հանդիպեցրեց Հովանես Շիրազին, ով հպանցիկ թերթելով ձեռագիր Մատյանս պոետական ապագա գուշակեց, շարունակում է խոստովանել Լևոն Անանյանը։ Մանկական մի մրցանակաբաշխության կեղծանունով ներկայացրի հայրս բանաստեղծությունը, որը տպագրվեց ու թարգմանվեց մի քանի լեզուներով։ Այգը աչքով է անում, ծաղկառատ հանդին հայրս ճամփա է ընկնում, ուսած գերանդին, վերջին աստղիկն է մարում նազանքով գույսի, դաշտը երկինք է թվում գերանդին լուսին։
արևը վեր է թրչում, ասես ստենդ ունի, վահ ես պարթև հնձվորը կուն դաթար չունի, պաթիլ, պաթիլ հնձվելով մերնում է օրս, խոտը դեզին է մնում բուրմունքը հորս։ Եվ եթե մի օր թափարող մի տենչ ցայերքն է նախշում ըստ Համո Սահյանի, մեղեդին է ծորում, փշրվում է մեր մեջ առավոտը։ Լեռները պար են բռնել, պարահանդես է, մութը ճամփորդ անլապտեր, ինչ կարճատեսն է։ Անձրևը վալս է մաղում, ծնկերը բաց են, աստղի հայացքն է շախվում, ասես հարբած է։ Լուր նիրհում են քարերը, այս ինչքան ծանր են, արտերի շեք հյուսքերը քամին է սանրել։ Լուսինը հարս է անտուն, ով է անիծել, լույսը նեղվում է բանտում, դիմացիր քիչ է։ Այս ամենից հետո և այս ամենից առաջ, որքան խորն էին ու բազմաշերտ Լևոն Անանյանի տագնապները, երբ հանգիստ չունի հայ մտավորականը, զիվ ոգու սովը բախում է մեր դուռը, երբ մարում մարմարում է գրքի քարոշչությունը, և Լևոն Անանյանը մի օր ստապության կոչ է անում, մեծ Թումանյանի ծննդյան օրը հայտարարելով համազգային ընդգրկում ունեցող գիրք նվիրելու օր։ Եվ ահա բավական համակարգված աշխատանքից հետո մենք կարողացանք Թումանյանի 140-ամյակի օրը, փետրվարի 19-ին, Հանրապետության 10 մարզերին և մայրաքաղաքի դպրոցներին ու գրադարաններին նվիրել շուրջ 15,000 կտոր գրականություն։ Հետաքրքիր է, որ մեր նախաձեռնությանը շատ ակտիվորեն արձագանքեցին Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանությունը և Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանության մշակույթի կենտրոնը։ Դպրոցներին և գրադարաններին նվիրատություններից զատ ազգային բանակին մենք շուրջ 1500 հատոր գրականություն նվիրեցինք, և դա ես նույնպես շատ կարևոր եմ համարում, ինչպես նաև իմ հայրենի Կողբյուղի միջնակարգ դպրոցին, որի շրջանավարտն եմ ես, 2000-ից ավել գրականություն հեղինակների մակագրությամբ հարստացրինք Կողբի գրադարանը։ Լևոն Անանյանի տագնապների մեջ համաշխարհայնացումներ ու քաղաքակրթությունների երկխոսությունը, համահայկական հավաքների դասերով ու հավաքական ուժի պատգամներով։ Հայերս անցյալի փառավոր ուղի ենք անցել, սակայն հայոց պատմությունն ունի մի անբարետես երես, որի անունը ազգային անմիաբանության ախտանիշ է։ Մենք անմիաբան էինք, երբ աշխարհակալ Տիգրան Մեծիկասիրությունը փլուզվեց իր իսկ որդիների դավաճանության պատճառով։ Արշակունիների հարստությունը կործանվեց, քանի որ կենտրոնախույս նախարարները երկիրը ծախեցին պարսիկներին։ Բագրատունիները զոհ գնացին բյուզանդասեր հայ ազնվականության խարդավանքներին։ Կաթոլիկ դարձած Կիլիկյան Հայաստանը կորցրինք սեփական ուժի փոխարեն, ապավինելով Հռոմի Պապի ողորմածությանը։ Անկախ պետականության 600-ամյա անկումից հետո Հայաստանի առաջին հանրապետությունը խեղդամահ արինք քաղաքացիական եղբայրասպան գրիվների մեջ։ Թերևս հենց համազգային այս պարտությունների շարունակական շարանն է ստիպել Նժդեհին ասել. «Երբեք չենք իմացել, ինչպես օգտագործել մեր ցեղի ովանդակ ուժը, այսպես էլ թափ կառնի ազգային կորուստների այս վիճակագրությունը, եթե ազգովին չվանենք մեր մեջ բուն դրած անմիաբանության ախտը և չսերտենք պատմության դասերը»։ Նրա բաժին երկիրը ասացող էր, իսկ ինքը լավ էր սերտել Թումանյանի կտակը։ Գրվածքներս դեռ լավ չեն կարդացել, կյանքի վերջում մահվան մահճին գամված դժգոհում էր Հովհաննես Թումանյանը, մեզ բերելով բարության իր քարոզը։ Մենք շատ ենք քարացել չկամության և չարակամության մեջ, շատ ենք ընտելացել ատելության մաղձի դառնությանը և դարձել ենք ատելի,
միթե խորթ ու անմաչելի պիտի մնա մեզ սիրո պայծառ զգացմունքը, միթե չենք կարող մոտենալ ու բարության աչքերով նայել իրար, տեսնել իրար մեջ մեր լավ կողմերը, ու այսպիսով էլ կյանքը դարձնել քաղցր ու սիրելի։ Սա է ինքնամաքրումի ճանապարհը, որ պետք է ակնկալի հայի համար մի մարդավայել ազգային վիճակ և մի ցանկալի ապագա։ Լևոն Անանյան հրապարակախոսի հերոսները, ուսուցիչներ, բժիշկներ, ճարտարագետներ, ճարտարապետներ, հնագետներ, երկրորդ համաշխարհայինի հերոսներ, դերասաններ Բրեխտյան կանոնների մեջ, իսկ ֆաշիզմը դատապարտող նրա մտորումները ձգվում են Բերլինից համայն հայության համար ուխտատեղի դարձած ծիծեռնակաբերդ։ Եվ պարտքը կատարած մանկությունից եկողի հուզերով էլի գնում է դեպի ծննդավայր։ Ես գալիս եմ դեպի քեզ, ինչպես ուխտավայր են գնում, ինչպես հիշողության զրնգուն գնացքներով գնում են դեպի սեփական մանկություն։ Գալիս եմ դեպի քեզ, ինչպես կգնան խորքը հոգու անքննելի ու անթեք, և ամեն անգամ քեզ գտնում եմ նույնը, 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 և ամեն անգամ քեզ գտնում եմ տարբեր, տարբեր, տարբեր։ Գալիս եմ իմ սերնդի, մեր հայրերի ու պապերի դժվար անցյալը փնտրելու քո խոհուն ու ներամփոփ ձորերում, քո բարձր ու հպարտ լեռներում, քո աստղաշեղ երկնքում, կապույտ-կապույտ մի երկինք, որ բոլորինս է և ոչ մեկինը չէ, ուր ամպի ծվեններից ասեղնագործում էինք մեր մանկության նախշանկար ապարանքները, մեր որդիներին կտակելով ապրելու և երազելու իրավունքը։ Եվ երբ բաժանվեցի քեզնից ու կրկին հայտնվեցի քաղաքի փողոցներում, ինչպես միշտ ինձ թված, թե քարե ջրվեժներ են թափվում, քարե կարկուտն է պատել աշխարհը, և մի անհագուրց զգացում տենդի պես հալածում է ինձ ամենուր, քո կարոտն է։ Ես կարոտում եմ քո ծմակներին, քո տապ ու հասուն կեսորին, որի քուրմն եմ, թող աճես այսպես, օրորոցներդ բազմանան, տղեկներդ վազվզեն անապական սարերում կարմիր քերքեշը այտերին, և թող սա քո խրովքի ու տագնապների վերջին մատյանը լինի։ 2012 թվականին, երբ ՅՈՒՆԵՍԿՕ-ն Հայաստանը որպես Երևանը որպես գրքի մայրաքաղաք էր հրճակել, այդ ծրագրի մեջ ուրեմն հրավիրվեցին գրողներ արտասահմանցի, Լևոն առաջարկեց եկած հրավիրված գրողները ծառատունք անեն մեր հարակից, գրողների միության շենքի հարակից այգում, և ծառերը բերվեցին այդտեղ, ես ու ինքն էլ Հայաստանի ծառն ենք տնկել։ Հետագայում ուրեմն այգին նոր տեսքի բերեցինք, գրողական պոեզիայի այգի, Լևոնի անվամբ ուրեմն կոչվեց, և հիմա այդտեղ միջոցառումներ, որ անում ենք, իհարկե այդ ծառերն էլ են մասնակցում։ Ամերիկահայ գրող Նաթելա Լալաբեկյանը Լևոնի մահից հետո առաջարկեց հիմնել երիտասարդական մրցանակ Լևոնի անունը, որպես մրցանակ երիտասարդներին պիտի տրվի, արդեն ավանդական է դարձել, և երկրորդ, երրորդ տարին է մենք հայտարարում ենք այդ մրցանակաբաշխություն։ Ու էլի ծփում է դարձդարձիկ հուշը։ Անանյանի ուշադրության կենտրոնում ներազգային զարգացումների վկայությունն է, ամենաառօրեական մանրուքից մինչև գլոբալիզացիայի ներխուժման ագրեսիան, և որպես միացնող գաղափար ներկայանում է մեծ ընդհանրականը, ազգային մշակույթը, ինքնության խորհրդանիշը, արժեքների պահպանության հանգրվանը,
պետականության գիտակցումը և լինելության պարագան Սերգեյ Սարինյան։ Լևոն Անանյանի նման մարդիկ են սիրո պորտկումով վերակենդանացնում ամայացած հոգիները։ Հենց Լևոնի մասին էի մտածում, երբ Հայաստանի մասին այս տողերն էի գրում։ Քո գիրը քեզ Աստված է թելադրել, ես միշտ կգամ գիրկը քո ջերմ, եղբայր իմ տառապած, իմ առջև բաց են դռները քո սրտի։ Մեր հուշարձաններից ամենամնայունը գրականությունն է, և ահա թե ինչ է անում Լևոն Անանյանը։ Նա ճանապար է հարթում գրականության համար, անգնահատելի է այն վաստակը, ինչ նա արդեն ներդրել է հանուն հավերժող Հայաստանի։ Փիթեր Սուրյան։ Ես միշտ հիացել եմ Լևոն Անանյանի հաստարկված, կշռադատված և ճիշտ նպատակին խփող հոդվածներով։ Նա հոյակապ թատերագետ է, խորազննին գրաքննադատ, օրվա հրատապ խնդիրներին անդրադարձող լրագրող, բայց ինչ նյութ, ինչ խնդիր էլ որ շոշափի, ի վերջո նա մնում է հրապարակախոս, մշտապես ապացուցելով, որ հրապարակախոսությունը տարերք է, կոչում, քաղաքացիական պատասխանատվություն ժամանակի և ժողովրդի առջև։ Ալեքսանդր Թոփչյան։ Եվ այս ամբողջ ընթացքում Հովհաննես Գրիգորյան հոգեկից, գրչակիցն է նաև ուղորդում խոսքս։ Ընդհանրապես պետք չէ որևէ մեկին հարցնել Հայաստանի գրողների միության նախագահը գործի է եկել, թե դեռ ոչ։ Եթե եկել է, ապա հավերժ խրպոտ նրա գորուն գոչունը կլսես դեռևս շենք չմտած։ Իսկ նրա որպես հրապարակախոսի գորուն գոչունը, ներկայությունը կարելի է լսել դեռևս Հայաստանի շեմին։ Միացրու հեռուստացույցը, բաց արա որևէ լրագիր, ապա կիմանաս, թե որտեղից է գալիս և ուր է գնում Լևոն Անանյանը, և ինքն էլ է դժվարանում հասկանալ, ինչ ժանրով է ստեղծագործում, և ինչ էլ դնենք այդ ժանրի անունը, նրա մեջ և հրապարակախոսն է մտնում, և թե արձակագիրը, և թե բանաստեղծը, և մշակութաբանը, և թարգմանիչն ու արվեստաբանը, և պետք չէ բնավ իրարից զատել, անջատել դրանք, ինչպես հոգևորը, հոգևորականից։ Եվ ուրեմն ժամանակ ու ոգի ժողովածուն տնտղելիս ծնվեց խոհերի մի պսակ, Ար Լևոն Անանյան, տերյանական հոգևոր հայրենիքի տեսիլքով, միասնական ջանքերի ժամանակով, հորդորով, թե ինչպես պետք է գծել Հայաստան սփյուռք գործակցության հեռանկարները, կամ ինչ են զորացնել հայրենիքը, հայացնել սփյուռքը, հավաքական ուժի պատգամը, պարունակները։ Այսպես ապրեց հոգին քնար Լևոն Անանյանը։ Աստծո պարգև մի կենսագրություն, որը տրվում է միայն բացառիկներին, ովքեր գիտեն, թե վերջապես ինչ են որոնում ասպետորեն կանգնած դիմակայության բարիկադներին։ Հիմա, երբ արևը մայրամուտ է թեքվում, ես գիտեմ, թե ինչ եմ փնտրել այս կյանքում։